Верчин Таснорякум Гавар Кахакум активорен ընդհանում են ծառերի սանիտարական մաքրման, կանաչապատ տարածքների խնամքի, ծառերի բների կրապատման և կանաչապատման աշխատանքներ։ Իրականացվել է նաև ծառատունք, Գավառի կենտրոնական փողոցներում տնկվել են տույա և գնդաձև ակացիա տեսակի տնկիներ։ Թվարկված աշխատանքների համար Գավառ համայնքային բյուջեից հատկացվել է 3.900.000 դրամ։ Ծառերի սանիտարական մաքրման, կանաչապատ տարածքների խնամքի, ծառերի բների կրապատման և կանաչապատման աշխատանքներն իրականացնում է Գավառ քաղաքային համայնքի կոմունասպասարկում և բարեկարգում համայնքային ոչ առևտրային կազմակերպությունը։